Կարևոր է, որպեսզի հանրությունը ստանա ամբողջական պատասխաններ 44-օրյա պատերազմի հանգամանքների վերաբերյալ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է քննչական կոմիտեի կազմավորման 7-ամյակին նվիրված հանդիսավոր նիստին։ Առանձնահատուկ շեշտել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հայրենադարձման կարևորությունը։ Արարատ Միրզոյանն ընդունել է Հայաստանում Շվեդիայի դեսպանին։ Կորոնավիրուսային հիվանդության 1202 նոր դեպք, 34 մահ համաճարակային իրավիճակը Հայաստանում։ Ինչ քայլեր է ձեռնարկելու առողջապահության նախարարությունը պատվաստման գործընթացը արագացնելու եւ վարակի տարածումը կանխելու ուղղությամբ։ Արամ Աբրահամյանի զրույցը առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Համացանցի միջոցով ալկոհոլային խմիչքի եւ ծխախոտի ապօրինի վաճառքի դեպքեր պետական եկամուտների կոմիտեի հերթական բացահայտումը։ Բարերեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Հայաստանի քննչական կոմիտեի կազմավորման 7-ամյակին նվիրված հանդիսավոր նիստին։ Միջոցառմանը ներկա են եղել քննչական կոմիտեի ղեկավար կազմը, ստորաբաժանումների ղեկավարները։ Վարչապետը հանդես է եկել շնորհավորական խոսքով։ Քննչական կոմիտեն մեր երկրի ամենամեծ խոշոր քննչական մարմինն է եւ նրա աշխատանքը մենք կարևորում ենք եւ բարձր ենք գնահատում եւ նաեւ ուզում ենք, որ արդյունավետության բարձրացման խնդիրը երբեք մեր տեսադաշտից չկորցնենք, որովհետեւ արդյունավետ դարձնել համակարգը նշանակում է, որ կառավարությանը հնարավորություն տալ, որպեսզի ավելի արագ տեմպերով եւ ավելի համոզված եւ հասցեական մեծացնել սոցիալական երաշխիքների արդյունավետությունը, աշխատավարձեր եւ այլն, եւ մենք ուզում ենք, որ պայմանավորվենք, որ այս հարցը կլինի մեր աշխատանքային օրակարգում։ Սա միայն քննչական կոմիտեի վերաբերյալ չի, սա մեր պետական բոլոր մարմինների վերաբերյալ է եւ այս ուղղությունը մենք անպայման պետք է զարգացնենք։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, հենց ասվածի համատեքստում շատ կարևոր եմ համարում, որպեսզի մեր հանրությունը ստանա ամբողջական պատասխաններ 44-օրյա պատերազմի հանգամանքների տեղի ունեցած ամբողջ պատկերի վերաբերյալ։ Իհարկե, չեմ կարծում, թե այդ պատասխանները պիտի ակնկալենք միայն քննչական կոմիտեից, որովհետև ի վերջո ավելի լայն համատեքստ ունի խնդիրը եւ կարծում եմ Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը այդ լայն համատեքստին ավելի ընդարձակ կանդրադառնա, բայց նաև կարևորում եմ պատերազմի հանգամանքների հետ կապված քրեական գործերի արդյունավետ նախաքննությունը, որպեսզի մեր հանրությունը եւ նաև մեր նահատակների հարազատները կոնկրետ հարցերին ստանան կոնկրետ պատասխաններ։ Ընդ որում, այստեղ որևէ կանխավարկած նկատի ունենալը կլինի ճակատագրական սխալ։ Պարզապես պետք է ձևակերպված հարցերը ստանան օբյեկտիվ պատասխաններ, որպեսզի մեղավորության կամ անմեղության մասին պնդումները հիմնված չլինեն անհատական ընկալումների եւ իրավիճակի ողջ ամբողջական պատկերացման վրա։ Այսօրվա մեր խոսակցությունը մի փոքր ավելի աշխատանքային է ստացվում եւ որոշակի անհանգստացնող գույներ կան, բայց ես չեմ ուզում, որ մենք հենց այս տրամաբանությունը դարձնենք այսօրվա միակ ասելիքը եւ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած աշխատանքի համար, որովհետեւ նաեւ պիտի արձանագրենք, որ մեր երկիրը շատ դժվար մի ժամանակաշրջան է ապրում եւ անցել է այդ դժվարության մեջ շատ լարված եւ կուլմինացիաներով հարուստ ժամանակահատվածում եւ այն, որ մենք կարողացանք այս ժամանակահատվածը հանգուցալուծել ընտրություններով, որոնք անցան միջազգայինորեն արձանագրված ձևով ժողովրդավարության չափանիշներին համապատասխան, դա նաև մեր իրավակարգը ապահովող
ինստիտուտների գործունեության եւ ամրության շատ կարևոր արտահայտություն է։ Ես ուզում եմ իմ գնահատանքի խոսքը ասել այդ առիթով եւ ընդգծել, որ չափազանց գնահատում եմ այն դերակատարումը, որը նաեւ քննչական կոմիտեն ունեցել է այս ընթացքում։ Ես ուզում եմ ընդգծել, թե ինչի մասին է խոսքը։ Պարզապես քննչական կոմիտեն քաղաքական որևէ բնույթի գործունեություն կամ ներգրավվածություն չի ունեցել, խոսքը նրա մասին է, որ շատ դժվար եւ խառը ժամանակներում մեր իրավակարգը ապահովող ինստիտուտները եղել են իրենց դիրքերում եւ ապահովել են պետական ինստիտուտների, պետական գործառույթների եւ լծակների բնականon գործունեությունը, չնայած ակնհայտ է, որ նաեւ իրավակարգը ապահովող մարմինները չէին կարող չազդվել էմոցիոնալ մակարդակից սկսած եւ միջավայրային ազդեցությունները նույնպես հաշվի առնելով ուղղակի չէին կարող այդ ամենից չազդվել։ Սա ցույց է տալիս, որ այնուամենայնիվ պետությունը հենվում է ինստիտուտների վրա, ինստիտուտները հենվում են անձանց վրա եւ այս իրավիճակը ցույց է տալիս, որ մեր պետական ինստիտուտներում կան բավարար չափով այնպիսի անձինք, որոնք ամենապատասխանատու, ամենադժվար պահերին կարող են պետությունը դնել ամեն ինչից վեր, պետությունը եւ պետական շահը, ասել է թե ազգային շահը դնել ամեն ինչից վեր, առաքելությունը, գործառույթը, օրենքի եւ օրինականության ապահովումը դնել ամեն ինչից վեր։ Քննչական կոմիտեի նախագահ Արգիշ Տիքերամյանը անդրադառնալով 2020 թվականի սեպտեմբերից մինչ օրս կատարված աշխատանքներին նշել է, որ քննիչները աշխատել են գերծանրաբեռնված, դա շարունակվում է նաև այսօր պայմանավորված քրեական գործերի մեծ թվով։ Նրա խոսքերով քննչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանումն այժմ քննում է պատերազմի ընթացքում զինվորական ծառայության կարգի դեմ ուղղված հանցագործությունների վերաբերյալ քրեական գործերը եւ կոմիտեն իզորու է իրականացնել բազմակողմանի եւ օբյեկտիվ քննություն 44 օրյա պատերազմի հանգամանքները լիարժեք բացահայտելու եւ հասարակությանը ներկայացնելու նպատակով։ Տեղի ունեցել նաև պարգևատրման հարարողություն վարչապետը պետական պարգևները հանձնել կոմիտեի աշխատակիցներին։ Արտաքին գործերի նախարար Հարարատ Միրզոյանը ընդունել է Հայաստանում Շվեդիայի դեսպան Պատրիկ Սվենսոնին, նախարարը ընդգծել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական եւ համապարփակ կարգավորման անհրաժեշտությունը, նաև շեշտել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական պատանդների շուտապույտ հայրենադարձման կարևորությունը։ Արտաքին գործերի նախարար Միրզոյանը հանդիպել է նաև Հայաստանում Սուրբ Աթոռի առաքելական նվիրակ Ժոզե Բետենկուրի հետ։ Մտքեր են փոխանակվել ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով ստեղծված հումանիտար խնդիրների, հայ ռազմագերիների, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանման հարցերի շուրջ։ Ժնևում ընթացող Միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների խորհրդի 48-րդ նստաշրջանին Հայաստանը հանդես է եկել հայտարարությամբ նվիրված զինված հակամարտությունների ընթացքում միջազգային մարդասիրական իրավունքի եւ մարդու իրավունքների պաշտպանությանը։ Հայտարարությանը միացել են 19 երկրներ ՄԱԿ-ի բոլոր տարածքային խմբերից։ Փաստաթղթում շեշտվում է, որ ռազմագերիներն ու ձերբակալվածները պետք է արժանանան միջազգային մարդասիրական իրավունքին համապատասխան վերաբերմունքի, պետք է անհապաղ ազատ արձակվեն եւ հայրենադարձվեն ակտիվ ռազմական գործողությունների ավարտից հետո։ Միջազգային մարդասիրական իրավունքը արգելում է պատանդառությունը, ռազմագերիների եւ ձերբակալված անձանց ձգձգված բանտարկումը, դրանց սակարկման առկա դարձնելու նպատակով։ Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ընդունել է սփյուռք հայ բարերարների, որոնք պաշտպանական գերատեսչությանը, նաև արտակարգ իրավիճակների եւ շրջակա միջավայրի նախարարություններին թեթև ամենագնացներ են նվիրել։ Կարապետյանը նշել է, որ հայրենիքի պաշտպանության գործին աջակցելու պատրաստակամության այսպիսի դրսևորումները ողջունելի են եւ միևնույն ժամանակ ամրապնդում են բանակ-հասարակություն կապը։ Շարունակենք թողարկումը մի քանի րոպեից։
Երեկ Հայաստանում կատարվել է 8576 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1202 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 14%-ը։ Գրանցվել է 34 վարակագրի մահվան դեպք, որից մեկը այլ հիվանդության պատճառով։ Փաստացի հիվանդների թիվը հասել է 16490-ի։ Համաճարակային իրավիճակի պատվաստման գործընթացը արագացնելու է վարակի տարածումը կանխելու քայլերի մասին Արամ Աբրահամյանը զրուցել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Հարցազրույցը կարող եք դիտել նաև մեր կայքում։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան։ Նախ խնդրում եմ ներկայացրեք ինչ փուլում է կորոնավիրուսը այսօր եւ արդյոք եթե կան ալիքներ, ապա այս վերջին ալիքը ինչ որ կայունացման միտում է դրսևորում։ Այս պահին մենք բավական լարված իրավիճակում ենք, կարելի է ասել, որովհետև տևական ժամանակ է մենք կայուն, բայց անընդհատ աճ ունենք թվերի օրական դրական եւ ունենք նաեւ գրանցվող դրական դեպքերի մեջ հոսպիտալիզացման բարձր ցուցանիշներ։ Սա ցավոք սրտի դելտա շտամի կարելի ասել առանձնահատկությունն է, որ այն շատ ավելի երիտասարդացել է, շատ ավելի անողոք է հիվանդությունը, կարող է կայծակնային ձևով զարգանալ թոքաբորբ եւ մենք շատ ավելի մահճակալների կարիք ենք զգում, որպեսզի կարողանանք բոլոր այն պացիենտներին, ովքեր դրա կարիքը ունեն, պատշաճ ժամանակին բժշկական օգնություն մատուցել։ Նաև երեխաներին է այս շտամը ավելի վտանգավոր նրանց համար։ Այո, մենք նկատում ենք, որ երեխաները, հղի կանայք շատ ավելի ծանր են տանում հիվանդությունը եւ մենք ունեցանք նաեւ մահվան դեպքեր եւ սա շատ մտահոգիչ է։ Իհարկե, ամեն ինչ արվում է, որպեսզի ընթացիկ զսպումը հիվանդացության ուրեմն ունենանք եւ առողջապահական համակարգը հնարավորություն ունենա բավարար չափով ծավալվելու եւ մարդկանց պատշաճ բժշկական օգնությունը ցուցաբերելու։ Բայց իհարկե, պատվաստումն է լուծումը, այս համավարակի դեմ պայքարի հիմնական գործիքը պատվաստումներն են։ Այսինքն ճնշումը առողջապահական համակարգի վրա շարունակվում է, մահճակալների քանակը կամ չգիտեմ, այս սարքերի քանակը բավարար չէ։ Ճնշումը առողջապահական համակարգի վրա շատ մեծ է եւ մենք 2500 ծավալված մահճակալների գրեթե այսպես 90%-ը ուրեմն զբաղեցված է։ Եթե անգամ մահճակալները ավելացվեն, շնչառական ապարատները ավելացվեն, բայց մենք ունենք Հայաստանում սահմանափակ թվով մասնագետներ եւ մենք ունենք այլ հիվանդություններ, որոնք որ աշնան ընթացքում բավական այսպես ակտիվություն են ցուցաբերում եւ եթե մեր ամբողջ ուժերը մենք տրամադրում ենք կորոնավիրուսային վարակի դեմ պայքարի, ապա ինչ որ առումով նաեւ օգնությունից զրկվում են նաեւ այլ հիվանդություններով քաղաքացիները։ Ուստի սրանով էլ է վտանգավոր կոവിഡ്ը, որ առողջապահական համակարգի վրա այնպիսի լարվածություն է բերում, որ իսկապես դժվար է դիմակայել դրան։ Պատվաստումների մասին քանակը Հայաստանում տոկոսային առումով ամենակիչն է աշխարհում, ամենակչերից մեկն է, ինչով է դա բացատրվում։ Այո, Հայաստանում կորոնավիրուսային վարակի դեմ պատվաստումները այսպես շատ դանդաղ են առաջ գնում եւ սա մեզ համար իսկապես մտահոգիչ է։ Մի շարք հանգամանքներ կան դրան այսպես նպաստող, թե մենք ունեցանք հետ պատերազմական որոշակի այսպես լարված իրավիճակ եւ այլն հանգամանքներ, որոնք մեզ մի փոքր ժամանակից հետ գցեցին ընդհանուր պատվաստումային գործընթացը։ Բայց պիտի ասեմ, որ թե ապատեղեկատվությունը տարածվող, թե այսպես ակտիվ հակաքարոզչությունը եւս իրենց դերը ունեցան պատվաստումային գործընթացը դանդաղեցնելու առումով, չնայած սրան դրական տենդենսը նկատելի է եւ առաջիկա սահմանափակումների նաեւ ընդունմամբ
լրացուցիչ, մենք պետք է այս տեմպը ավելի արագացնենք եւ ուրեմն լրացնենք այն բացը, որ ունենք։ Սահմանափակումների մասին առանձին կխոսենք, հիմա քարոզչության մասին։ Երբ մի քանի անգամ ես գրել եմ եւ նաեւ ասել եմ, որ պատվաստումները չեն ապահովագրում վարակումից եւ մի քանի անգամ այնուամենայնիվ իջեցնում են վարակվելու ռիսկը եւ հիվանդության ծանր ընթացքը։ Ինչ են ինձ պատասխանում, հա, այդ հակաքարոզիչները կամ նրանց տակ գտնվող մարդիկ, ասում են դա քո կարծիքն է կամ դա քո ֆանտազիան է։ Ես փորձում եմ ապացուցել, որ դա ֆանտազիա չի, դա վիճակագրություն է, դա վիճակագրական փաստ է։ Ճիշտ է, մեկ տարվա կարող է 10 տարի հետո ուրիշ փաստեր լինեն։ Մեկ տարվա վիճակագրություն է։ Ես խնդրում եմ այդ վիճակագրությունը ընդհանուր ձևերով ներկայացրեք։ Միանգամայն ճիշտ եք, դա արդեն վիճակագրություն է, փաստ է, որը որ արձանագրվում է ամեն օր։ Երկրները, որոնք որ 70%-ից ավել պատվաստում ունեն, կտրուկ նվազում ունեն հոսպիտալացման, ծանր դեպքերի եւ մահացության։ Այսինքն այստեղ որևէ կասկածի անգամ տեղիք չի կարող լինել։ Ընդհանուր առմամբ պատվաստումները օգնել են, որ երկրի երեսից վերացել են մի շարք հիվանդություններ, որոնք ժամանակին եղել են մահացու հիվանդություններ։ Եվ պատվաստումները, այո, չեն 100%-ով կանխարգելուն վարակումը, բայց սա ի վերջո մեր նպատակը չէ։ Մեր նպատակն է կանխել մահացությունը, կանխել ծայրահեղ ծանր ընթացքները եւ ռիսկերը զսպել։ Սա որևէ կերպ չի նվազեցնում պատվաստման դերը, նշանակությունը եւ արդյունավետությունը։ Եթե մենք հաշվենք անգամ այսօր հոսպիտալացված քաղաքացիների 2000 ուրեմն 300-ից ավել հոսպիտալացված քաղաքացիների մեջ միայն 176-ն է, որ պատվաստված է, այն էլ դրանց 90%-ը միջին ծանրության ընթացք է։ Այսինքն քաղաքացին պատվաստումը ստանալուց հետո անգամներով ապահովագրված է հիվանդանալուց եւ մահանալուց։ Կային դեպքեր Հայաստանում, երբ մարդը պատվաստվել է եւ այնուամենայնիվ մահացել։ Մենք մի դեպք ունենք այսպես 80-անց տարիքով քաղաքացու, որ մահ է գրանցվել պատվաստումից հետո, բայց այդ քաղաքացին ունեցել է շատ այլ ուղեկցող հիվանդություններ եւ նորից եմ կրկնում բացառել նման դեպքերը չի կարելի եւ հնարավոր չի։ Այլ երկրներում էլ ուրեմն լինում են նման բացառիկ դեպքեր, բայց սա նաեւ պիտի համեմատականի մեջ դնենք, որ հիվանդացության արդյունքում ինչքան մահեր են ունենում եւ պատվաստումները ինչպես են դա կանխում։ Մարդիկ վիճակագրությանը սովորաբար չեն հավատում։ Նրանք հավատում են էմպիրիկ փաստերին, այսինքն հարևանս պատվաստվել է, բայց հիվանդացել է։ Մեծ պատկերը տեսնելու համար ինչ է պետք։ Գիտեք, կարծում եմ արդեն իսկ բավարար պատվաստումներ իրականացրել ենք, որ մարդիկ տեսնեն, որ հարևանը պատվաստվեց, ոչինչ չպատահեց, հիվանդացավ, բայց թեթև տարավ։ 500,000-ից ավել պատվաստում ենք իրականացրել եւ ոչ մի հիշատակման արժանի կողմնակի ազդեցություն մենք չենք նկատել։ Սա նշանակում է, որ բոլորս արդեն մեր շրջապատում ունենք ամբողջովին պատվաստված քաղաքացիներ, ովքեր որ խնդիրներ չունեն եւ անգամ հիվանդանալու դեպքում էլ թեթև ընթացքով տարել են հիվանդությունը։ Մարդիկ ասում են, ես հիվանդացել, առողջացել եմ, էլ ինչի համար եմ պատվաստվում։ Նորից վերադառնանք ոչ թե զգացողություններին, այլ թե ինչ է ասում գիտական, մասնագիտական հանրությունը։ Ասում է, որ այնուամենայնիվ պատվաստումը ցուցված է եւ մենք ապահովագրված չենք կրկնավարակներից։ Ապա պիտի պատվաստվենք, որպեսզի խուսափենք կրկնավարակներից եւ մենք չունենք այս պահին հստակ տեղեկատվություն, թե հակամարմինների սանդղակով որ շեմն է, որը ապահովագրում է մեզ, ինչքան ժամանակ պիտի անցնենք հետազոտություններ եւ այլն եւ այլն։ Ուստի պատվաստումները ցուցված են նաեւ հիվանդացած եւ առողջացած անձանց։ Ես այդպիսի տեսություն եմ լսել, ճակերտներում տեսություն, թե
եթե հակամարմինների մակարդակը բարձր է, ապա վտանգավոր է պատվաստվելը։ Չկա նման բան, պատվաստումները վտանգավոր չեն ամենևին, անգամ եթե անձը չի իմացել, որ կովիդով հիվանդ է եւ այդ ընթացքում պատվաստվել է, չի ունեցել, ասենք, ջերմություն եւ այլն սիմպտոմներ, որևէ վտանգ առողջությանը դա չի կարող ներկայացնել։ Վարչապետը կառավարության նիստին ասաց, որ նախարարությանը հորդորեց չբողոքել պատվաստումների քչությունից։ Դուք բողոքում եք։ Երևի թե մատնանշում էի նաև խնդիրները, որևէ ձևով իհարկե դա բողոք չէր եւ դա մեր պատասխանատվությունն է եւ մեր գործառույթների ավելի գերլարում է պահանջում, որպեսզի մենք կարողանանք ապահովենք պատվաստումների ճիշտ ցուցանիշ։ Ձեր հայտնի հրամանի մասին, արդյոք մարդկանց աշխատանքի թողնել չթողնելը, կամ աշխատանքից հանելը, կամ տուգանելը հնարավոր է կարգավորել նախարարի հրամանով, թե որքան ես գիտեմ, դա կարգավորվում է օրենքով։ Տեսեք, դա հենց օրենքով էլ կարգավորված է։ Մենք ունենք սահմանադրություն, դրանից բխող օրենքներ, օրենքներից բխող ենթաօրենսդրական ակտեր։ Մեր բնակչության սանիտար համաճարակային պաշտպանության մասին օրենքը հստակ տալիս է լիազորություններ եւ տալիս է կարգավորումներ, որոնց վրա էլ հիմնվում է նախարարի հրամանը։ Նախարարի հրամանը այսպես ընդհանուր իրավակարգավորումներից առանձին գործող ակտ չէ։ Այն հիմնվում է օրենքով սահմանված կարգավորումների վրա եւ ամբողջովին իրավաչափ է եւ համաչափ ներկա իրավիճակին։ Եթե անգամ օրենքը մի կողմ դնենք, հա, որքանով է արդյունավետ ստիպել մարդկանց PCR թեստ հանձնել կամ պատվաստվել, ինչ որ վարչական սպառնալիքի տակ, հաշվի առնելով, որ մենք գործ ունենք հայերի հետ, հայկական մշակույթի հետ, ոչ Չինաստանի, ոչ Վիետնամի, ոչ Ճապոնիայի հետ, մենք գործ ունենք հայերի հետ։ Գիտեք, դուք վկայակոչեցիք այդ երկրները, ես վկայակոչեմ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, եվրոպական մի շարք երկրներ, որտեղ եւս շատ ավելի խիստ նորմեր կան սահմանված։ Եվ այո, երբ որ հարցը վերաբերվում է հանրային առողջությանը եւ մարդկանց կյանքի եւ առողջությանը, ապա պետությունը ունի պոզիտիվ իրավունք նաեւ այսպես խստորեն սահմանափակումներ մտցնելու եւ ուրեմն ստիպելու, որպեսզի քաղաքացիները ապահովագրվեն հիվանդությունից։ Տեսեք, մենք ունենք այս պահին մի քանի թիվ հնչեցնեմ։ Վերջին օրերին թեստավորումների թիվը բավական աճել է։ Եվ եթե առաջ մենք իրականացնում էինք 4-5 հազար օրական տեստավորում, հիմա օրինակ իրականացրել ենք օրական 9500-ից ավել տեստավորում։ Եվ այսքան ավել տեստավորման մեջ իհարկե հայտնաբերված դեպքերի թիվն էլ է մեծացել։ Սա ինչ է նշանակում, որ քաղաքացին հայտնաբերել է, որ ինքը հիվանդ է, կձեռնարկի միջոցառումներ մեկուսանալու եւ չի հաճախի աշխատանքի վայր, չի վարակի իր գործընկերներին, հաճախորդներին եւ այլ մարդկանց։ Այսինքն այս կարգավորումը արդեն իսկ տալիս է իր դրական արդյունքները։ Ինչ տեսակի պատվաստանյութեր կան եւ քանի բաժին։ Դա գաղտնիք է, իդեպ թե գաղտնիք չի։ Չէ, գաղտնիք չի, բայց դրանք անընդհատ թարմացվող պաշարներ են։ Այս պահին Հայաստանում արկա է 4 տիպի պատվաստանյութ եւ վարչապետի այցի հետ կապված Լիտվայի Հանրապետությունը մեզ նվիրեց 50,000 մոդեռնա ընկերության պատվաստանյութ, դրանից առաջ մենք ունեինք արդեն իսկ ուրեմն Sinopharm չինական ընկերության, Sputnik V ռուսական եւ AstraZeneca-ն անգլո-շվեդական ուրեմն պատվաստանյութերը։ Եվ քանի որ պատվաստանյութերի պահպանման ժամկետ այսպես տարիներ չի, մենք խմբականակները ըստ հերթականությամբ անընդհատ համալրում ենք մեր պաշարները։ Ես հաճախ լսում եմ, որ ասում են այս եղած 4, ասենք թե պատվաստանյութերը այդքան էլ լավը չեն, այս սպասեմ այն մեկը գա եւ նոր պատվաստվեմ։ Դե այդ կներեք անհեթեթ թեզը շրջանառվում է սկսած այն ժամանակվանից, երբ որ մեկ պատվաստանյութ ունեինք եւ ամեն հաջորդ թիվի հետ դեռ կան մարդիկ, որ սպասում են էլի հաջորդ թիվի, բայց հիվանդությունը չի սպասում։ Հիվանդությունը իսկապես չի սպասում։ Եվ վարակվելու պարագայում նոր անդրադառնում է անձը, որ ախ, իսկ եթե պատվաստված լինեի, ինչքան ավելի լավ կլիներ։ Երբ է մոդեռնան հասանելի դառնալու մեր բնակչությանը։ Արդեն
իսկ իրականացում է բաշխման գործընթացը եւ առաջիկա 1-2 օրվա ընթացքում այն արդեն պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում հասանելի կլինի։ Մոդեռնան դուք փաստորեն բերեցիք Լիտվայից, հա, դուք նաև Բելգիայում եք այդ երկու այցերի վերաբերյալ շատ կարճ։ Լիտվայում մենք կնքեցինք հուշագիր առողջապահության նախարարության հետ համագործակցության եւ պետք է ասեմ, որ վերջին 1.5 տարիների ընթացքում շատ ակտիվ համագործակցություն ենք իրականացնում, առաջիկայում էլ սպասվում է ապահովագրության հետ կապված այսպես տեղեկատվական նաեւ այց ուսումնասիրելու իրենց ռեֆորմը եւ բացի դրանից Լիտվայի Հանրապետությունը մինչեւ այս էլ մեծ նվիրատվությամբ AstraZeneca պատվաստանյութ էր նվիրաբերել, մասնագիտական խումբ էր ուղարկել եւ այս բոլոր հումանիտար նաեւ հատվածից զատ մենք պետք է աշխատենք մասնագիտական փորձի փոխանակման, բժշկական կրթության ոլորտում համագործակցության եւ այլն եւ այլն։ Բելգիա իրականացրած այցի նպատակը հոգեկան առողջության վերաբերյալ կոալիցիայի այսպես նախաձեռնություններ, որը իրականացվում է Բելգիայի թագուհու Բարձր Հովանո ներքո եւ ԱՀԿ-ի մասնակցությամբ Հայաստանը ես որպես վերջին 2-3 տարիներին հոգեկան առողջության ոլորտում իրականացրած մեր բարեփոխումների մասով ճանաչվեցինք այսպես չեմպիոն, ասում են բարեփոխումների հոգեկան հիվանդներին նայում, հա։ Մենք սկսել ենք իսկապես մեծ փոփոխություններ այս ոլորտում։ Վերջերս մենք բացեցինք մանկական հոգեբուժական ստացիոնար բաժանմունք, որը առաջինն է Հայաստանում եւ տարիներ ի վեր մենք չենք ունեցել պատշաճ պայմաններով բժշկական օգնության կազմակերպում մեր երեխաների համար։ Բացի դրանից վերակառուցվում է ամբողջովին ուրեմն մեր հոգեկան առողջության կենտրոնը, ավելի հայտնի է Նուբարաշենի կենտրոնը եւ 3-4 տարիների ընթացքում ամբողջովին կվերանորոգվի այն։ Բացի դրանից նաեւ շատ մեծ փոփոխություններ են արել իրավական կարգավորումների մասով, թե մարդու իրավունքների, թե ուրեմն հիվանդանոցային չափանիշների բարձրացման առումով։ Դառնալով պատվաստանյութերին, մենք ունենք բավականաչափ պատվաստանյութ մեր պոլիկլինիկաներում եւ մարդիկ առանց հերթի, առանց խնդրի կարան գնան եւ պատվաստվեն։ Այո, մենք ունենք բավարար ուրեմն պատվաստանյութերի պաշար եւ քաղաքացիները կարող են դիմել իրենց պոլիկլինիկա կամ շարժական կետեր կամ եթե ընկերություններ են կարող են դիմել մեզ, որպեսզի մենք իրականացնենք այսպես մոբիլ պատվաստումային գործընթաց։ Վերջին հարցը, ես անձամբ պատվաստվել եմ մայիսին, ամբողջությամբ 2 բաժինը։ Հիմա արդյոք արդեն կես տարի անցել է, արդյոք ես պետք է նորից պատվաստվեմ, թե պետք է սպասեմ մինչև մի տարին անցնի, ինչ որ ժամկետ կա։ Այս պահին քննարկվում է այսպես ուրեմն կրկնապատվաստման իրականացումը, բայց բոլոր այն երկրները, որոնք որ սկսել են գործընթացը, հիմնական թիրախ են վերցրել ռիսկային խմբերը։ Այս պահին, օրինակ, 65-ից բարձր, որոշ երկրներ 70-ից բարձր քաղաքացիներին անում են 3-րդ դեղաչափը։ Մենք դեռ ուրեմն 3-րդը, 2-րդ առաջին երկրորդը ստանալուց հետո անում են երրորդը, եւս մեկը, այո։ Այս պահին մենք դեռ այդ ռևակցինացիայի պահանջը կամ չենք ներառել, որովհետև մի փոքր կսպասենք, որ հավաքագրված փաստական տվյալները կամ փոփվեն եւ մասնագիտական կառույցները իրենց վերջնական կարծիքը կտան դրա մասին, հետո եթե կարիքը լինի, եթե հաստատվի, ապա եւս կմտցնենք։ Որևէ անսովոր բան չկա, տեսեք, այսպես նաև այդ մտայնությունը կա, որ եթե պահանջ լինի հանկարծ նորից պատվաստվելու, ինչով է դա այսպես նվազեցնում արժեքը պատվաստման։ Օրինակ, կարմրուկի դեմ պատվաստումը եւս 10 տարին մեկ անգամ ցուցված է կրկնել։ Այսինքն սա շատ նորմալ ընթացք է պատվաստման համար։ Հակաքարոզիչները ինչ են ասում։ Ասում են, որ այնուամենայնիվ սա նոր ոլորտ է եւ ուսումնասիրվել է 1-1.5 տարվա դեպքերը եւ դեռ պարզ չի թե ինչ է լինելու 5 կամ 10 տարի հետո։ Դրան ինչ կպատասխանեք։
Տեսեք, բոլոր դեղամիջոցները ունեն հստակ ձևակարգ, ինչպես են մշակվում, անցնում կլինիկական հետազոտությունները եւ որ պահին են համարվում բավարար արդյունավետ, անվտանգ, որակյալ եւ արդեն տրամադրվում պացիենտներին։ Եվ այս պատվաստանյութերն էլ որևէ փուլ չեն խուսափել եւ անցել են լիարժեք կերպով կլինիկական հետազոտությունները։ Իհարկե, տեխնոլոգիաները զարգանում են, գիտությունը զարգանում է եւ այն միջոցների կենտրոնացումը, որ այս դեպքում եղավ, հնարավորություն տվեց դա անել ոչ թե 10 տարում, այլ անել 1.5-2 տարում, ինչը նորմալ է։ Այսպեսի մի կատակ կար, որ iPhone 13-ը մի առեք օգտագործեք, որովհետև նախկինում հեռախոսներ արտադրելու համար հարյուրավոր տարիներ են պետք եկել։ Հիմա ինչ է, չառնենք, չօգտագործենք, եթե շատ ավելի կարճ ընթացքում են դրանք ստեղծվել։ Այսպես դրա մեջ որևէ խնդիր չկա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ էլ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի տաղավարում ես զրուցում էի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի հետ։ Պետեկամուտների կոմիտեն բացահայտել է համացանցի միջոցով ալկոհոլային խմիչքի և ծխախոտի ապօրինի վաճառքի դեպքեր։ Մանրամասները տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության դիտակետում են հայտնվել համացանցի միջոցով անօրինական առևտրի նոր դեպքեր։ Այս անգամ օպերատիվ աշխատակիցները բացահայտել են ալկոհոլային խմիչքների ու ծխախոտի ապօրինի վաճառքի փորձերը։ Մասնավորապես, Լիստայեմ հայտարարությունների կայքում տեղադրված ուղիների վաճառքը կասկածելի է եղել հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների համար։ Լիստայեմ ինտերնետային կայքի AABB-CC անվանումով օգտատիրոջ նկատմամբ ձեռնարկվել են վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառումը, որի շրջանակներում գնվել է 177,000 ՀՀ դրամ ընդհանուր արժեքով տարբեր տեսակի ալկոհոլային խմիչքներ, ընդհանուր 62 շիշ։ Կասկածելի է եղել նշված խմիչքների վաճառքի գները, առկա չեն նշված տնտեսվարող սուբյեկտի մասին վկայող տեղեկություններ, վաճառողի մատակարարման հասցեի նշագրումներ եւ այլն։ Ուղիների վրա փակցված ակցիզային դրոշմանիշների հետազոտումից պարզվել է, որ խմիչքները դրոշմավորված էին ոչ ամբողջական ակցիզային դրոշմանիշներով, այսինքն դրանք կտրված էին ու բաժանված երկու մասի։ Նման եղանակով դրոշմավորումը հնարավորություն է տալիս բազմակի անգամ օգտագործել ակցիզային դրոշմանիշները։ Ուսումնասիրության արդյունքում ակնհայտ է դարձել, որ ուղիների վրա փակցված ակցիզային դրոշմանիշներն օգտագործվել են բազմակի անգամ եւ առկա են բավարար հիմքեր կասկածելու, որ համացանցով վաճառվող ալկոհոլային խմիչները կեղծ են։ Իհարկե այդ ամբողջ ուղիների խմբականակը ենթարկվելու է համապատասխան փորձաքննության։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ուղիները վաճառող ֆիզիկական անձն առանց օրենքով սահմանված պետական գրանցման կամ առանց հարկային մարմնում հաշվառման զբաղվել է առևտրային գործունեությամբ, որը միաժամանակ առաջացնում է պատասխանատվություն հարկային օրենսգրքի 407-րդ հոդվածի համաձայն։ Հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը հետևողական է ոչ միայն նման հանցավոր մեխանիզմների եւ դրանց կազմակերպիչների բացահայտելու գործում, այլև կանխելու օրինախախտման փորձերը։ Ակնհայտ է, որ նման կարգի խախտումները չեն կարող ստվերում երկար մնալ։ Տնտեսվարող սուբյեկտներին հորդորում ենք գործել բացառապես օրենքի դաշտում, խուսափել կեղծիքից ու խաբեությունից։ Միաժամանակ նախազգուշացնում հարկեր չվճարելու դիտավորությամբ հարկվող օբյեկտները թաքցնելու դեպքում կպատժվեն օրենքի ամբողջ խստությամբ։ Վարչության աշխատակիցները օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել են նաև ծխախոտի ապօրինի վաճառքի դեպք։ Լիստայեմ կայքի միջոցով գործունեություն իրականացնող ֆիզիկական անձի նկատմամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում իրականացված հսկիչ գնման արդյունքում ձեռք են բերվել նաև 260,000 դրամ ընդհանուր արժեքով Իրանի Իսլամական Հանրապետությունից ներմուծված առանց ակցիզային դրոշմանիշներով դրոշմավորված 1200 տուփ տարբեր տեսակի սիգարետներ։ Միջոցառումների արդյունքում պարզվել է, որ տվյալ ֆիզիկական անձն առանց օրենքով սահմանված պետական գրանցման կամ առանց հարկային մարմնում հաշվառման զբաղվել է առևտրային գործունեությամբ, որն առաջացնում է պատասխանատվություն հարկային օրենսգրքի 407-րդ հոդվածով։ Նոր որակի ծառայություն մատուցելու մասին է մեր հաջորդ տեսանյութը։
Հայփոստում կրկնակի տոն է, հոկտեմբերի 8-ը նշվում է որպես փոստի համաշխարհային օր։ Հենց այս առիթով էլ Հայփոստը բացում է նոր հերթական վերաբրենդավորված փոստային բաժանմունքը, տեխնիկապես հագեցած եւ մի շարք նորարարություններով, հերթերի կարգավորված էլեկտրոնային համակարգով, հանդերձարանով, որտեղ հաճախորդը կարող է փորձել առցանց պատվիրված իրերը, բջջային հեռախոսների եւ աքսեսուարների վաճառքով, Wi-Fi հասանելիությամբ եւ այսպես շարունակ։ Բայց սա չէ միայն այն տոնական անակնկալը, որը պատրաստել է Հայփոստն իր հաճախորդների համար։ Երկրորդը գնիչությունն է, որը մենք պատրաստել ենք մոտ 1 տարի բանակցությունների շնորհիվ, հիմա հնարավորություն կա ուղիղ 2 անգամ համարյա իջացնում ենք Եվրոպայի գները եւ մեր հաճախորդները այսուհետ շատ ավելի մատչելի գներով կարողանան ուղարկել իրենց առաքանիները դեպի Եվրոպա, այսպիսով Եվրոպան ավելի մոտ է Հայփոստի հետ։ Եվրոպան Հայփոստի հետ ավելի մոտիկ է արդեն մինչև 50% գնիչեցմամբ։ Հայփոստը դեպի եվրոպական երկրներ 1 կիլոգրամից ավել ծանրոցների առաքման սակագները իջեցրել է 50%-ով յուրաքանչյուր հաջորդ կիլոգրամի համար, իսկ մանր կապոցների առաքման սակագինը իջեցրել է մոտ 25%-ով։ Ամբողջությամբ քաղաքականությունը, որը ներդրվում է, պիտի նպաստի Հայաստանից առաքանիների ուղարկման եւ ստացման ամբողջ գործընթացի ճկունությանը եւ գների նվազմանը։ Ամենակարևոր խնդիրը, որ մենք փոստի արժեվ դրել ենք եւ Հայփոստը այդ խնդիրները հաջողությամբ իրականացնում են, այսպիսի միջավայր ստեղծել քաղաքացիների համար, ովքեր որոշել են օգտվել փոստի ծառայությունից, իրենց հարմարավետը զգան, այդ հարմարավետությունը ոչ միայն ուղղակի միջավայրն է, որպես այդպեսին, այլ նաև հարմարավետ, որպեսզի այն ծառայությունները, որոնք մատուցվում են Հայփոստի կողմից, լինեն մատչելի, ավելի արագ, ձեռնտու։ Օրը հիշարժան կդարձնի նաև Հայփոստի խորհրդավոր այս հայլին, այն ձեզ կօգնի ոչ միայն հարդարվելու, այլև նկարվելու դեպքում, մինչ դուք կհիանաք ձեզնով, հայլին կլուսանկարի ձեզ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Վերջում հաճելի մեկ լուր Օսլոյում ընթացող հունահռոմեական ըմբշամարտի աշխարհի առաջնությունում փայլուն հանդես է եկել 72 կիլոգրամ քաշային Մալխաս Ամոյանը։ Մեր ըմբիշի եզրափակիչ գոտեմարտում 3-1 հաշվով պարտության է մատնել ռուսաստանցի Սերգեյ Կուտուզովին եւ հռչակվել է աշխարհի չեմպիոն։ Ամոյանը պայքարը սկսել էր 1/8 եզրափակիչից եւ ընդհանուր հաշվով տարել է 4 հաղթանակ։ Հորիզոնում այսօր այսքանը, բարի գիշեր։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։